Գլխավոր դատախազությունն ընթացք է տվել Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի գրասենյակի դիմումին, որով իրավապաշտպան կազմակերպությունը ահազանգել էր ռուսական 102-րդ ռազմաբազայի անօրինակարության մասին։ Աննախադեպ հանցագործություն է, որտեղ օրը ցերեկով մարդ է առևանգվում, զրկվում ազատությունից, պահվում անազատության մեջ արդեն 5 օր շարունակ, օրենքի խախտմամբ եւ դրա իրավասությունը չունեցող անձանց կողմից, բայց դեռևս պարզ չէ, դատախազությունը քրեական գործ կհարուցի թե ոչ, պարզելու ինչու են ռուսական ռազմաբազայի զինծառայողները հենց փողոցից ձերբակալել Գյումրիում բնակվող ռուսաստանի քաղաքացուն։ Այս պահին իրավապահները զբաղված են դիմումի հետ կապված տեխնիկական հարցերով, դրանից հետո միայն որոշում կկայացվի քննության մասին։ Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի գրասենյակն անցած շաբաթը հանձնել էր, որ Ուկրաինայի դեմ պատերազմելուց հրաժարված ու Գյումրի տեղափոխված ռուսաստանի քաղաքացի Դմիտրի Սեթրակովին ռազմական ոստիկանության աշխատակիցները ձերբակալել ու տարել են ռազմաբազայի տարածք։ Սա այն դեպքում, երբ Հայաստանում այս գործառույթն իրականացնում են բացառապես հայաստանյան իրավապահները, այն էլ ռուսական կողմի դիմումի դեպքում։ Սեթրակովն ըստ հայաստանցի իրավապաշտպանների ռուսաստանում պայմանագրային զինծառայող է եղել, սակայն ռուսաստանի Ուկրաինա ներխուժումից հետո հրաժարվել է ծառայությունից ու տեղափոխվել Հայաստան։ Նա այժմ մեղադրվում է զորամասն ինքնակամ լքելու համար։ Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի գրասենյակի փաստաբան Անի Չատինյանն ասաց, այսօր դիմել են նաև մարդու իրավունքների եվրոպական դատարան, տեղեկացրել են, որ ռուսաստանի քաղաքացին արդեն 5 օր է անօրինական զրկված է ազատությունից և պահվում է ռազմաբազայում, որը Հայաստանում ազատազրկման վայր չէ, և վերջապես կա նրա արտահանձնման վտանգ։ Հետևաբար Ստրասբուրգի դատարանից խնդրել են հրատապ միջոց կիրառել և պարտավորեցնել Հայաստանին չարտահանձնել Սեթրակովին Ռուսաստան։ Հնարավոր էքստրադիցիան կանխելու Հայաստանի Հանրապետության իշխանությունների վերահսկողությանը, մասնավորապես իրավապահ մարմիններին հանձնելու խնդրանքով, քանի որ երկու դեպքում էլ անձը ուղղակիորեն կա իրական ու մեծ վտանգ, որ ենթարկվի Իրազեկ քաղաքացիների միավորման ղեկավար Դանիել Յուանիսյանն իր հերթին վկայակոչում է դեռ 1997 թվականին Ռուսաստանի և Հայաստանի միջև կնքված համաձայնագիրը, որով կարգավորվում է Հայաստանում ռուսական ռազմաբազայի գործունեությունը։ Ըստ այդմ, ռազմաբազան ինքը կարող է ձերբակալել միմիայն իր զինծառայողներին, այն էլ կան որոշակի վերապահումներ, իսկ Սեթրակովը ռազմաբազայի ծառայող չէ։ Ռազմաբազայի 5-րդ հոդվածը իմ վկայակոչած պայմանագրի ասում է, որ ռազմաբազայի զինծառայողների կողմից կատարված հանցագործությունները որոշ դեպքերում, ոչ բոլոր դեպքերում, Ռուսաստանի դաշնության իրավասության տակ են, մնացած բոլոր դեպքերը Հայաստանի իրավասության տակ են, իսկ այս դեպքը ընդհանրապես որևիցե կապ չունի իրանց իրավասության հետ։ Իրանք կարծում են, որ մարդ հանցագործությունը կատարել Ռուսաստանում, թող պաշտոնապես դիմեն Հայաստանին, Հայաստանի իրավապահները քննարկեն, ձերբակալում են, թե չեն ձերբակալում։ Ռուսական 102-րդ ռազմաբազայից կատարվածի վերաբերյալ մեկնաբանություն ազատությանը մի քանի օր է չի հաջողվում ստանալ։ 5 տարի առաջ, երբ ռուսական բազայում ռազմական ոստիկաներ տեղակայվեցին, ռուսական կողմը վստահեցնում էր, որ նպատակը բացառապես զորամասերի ներսում զինվորականների ներքին կարգապահությանը հետևելն է։ Նրանք Հայաստանի տարածքում չպետք է մարդ ձերբակալեն ու պատասխանատվության ենթարկեն, ընդգծում են իրավապաշտպանները։